Երբ ենք այս խմբային զենքի կիրառումը, ապա այստեղ այդ վերևում հարթիրավորների մոտ. Պարոն գեներալ-մայոր, առաջի դիվիզիոնի հրամանատարական կետը բացազատված է, առաջի դիվիզիոնի հրամանատար փոխգնդապետի երիտասարդ։ Տարբեր մասնագիտությունների ստորաբաժանումներ, այդ սկսած էլեմենտար կապավորներից, անխափան պետք է կապը աշխատի, օդերևութաբաններից, նրանց մեխանիկներից, վարորդներից, հրթիռների տեխնիկական ստորաբաժանումներից հետ, այդ հրթիռը պատրաստել է պետք և շատ խնդիրներ նրանք կատարում են միաժամանակ տարբեր տեղերում, այդ ամենը անվում է ընդամենը հրթիռի արձակման նախապատրաստական աշխատանքներ։ Զոնդավորումը մտնողորդի շերտերը, կամ ու արագությունը, ուղղությունը, ճնշումը և հարաբերական խոնավությունը։ Ազդանշանը կան նորմալազոնի հետ, սպասպեք դրամանի ժոտը թողեքու համանի։ Եշիկը համեն։ Հրթիռի մեջ լիցավորումը 3 տեսակի վառելանյութ, օքսիդիչ, մեկնարկային վառելիք և հիմնական վառելիք, որոնք իրաց մեջ պարունակում են թունավոր են, կարելի ունեն թոքեր կայքայով հնարավորություններ։ Այսինքն եթե մի իրա ծուխը մենք շնչենք կամ իրա հոտը մենք շնչենք, մեր թոքերը կարող են հայտի մաշկի կառավարել։ Դրա համար մենք հագնում ենք եշորը, որպեսզի մաշկի վնաս չլինի և օգտագործում ենք մետագազեր, որոնք պաշտպանում են մեր թոքերը։ Ահա պատրաստել հրթիռի լցավորումը։ Լսում եմ ձեզ։ Ներդաշնատված ստորաբաժանում կարողանա ժամանակին ճշգրիտ այդ խնդիրը կատարել, պատրաստել այդ հրթիռը, ուղղորդել դրան և կատարել արձակը։ Պատրաստություն համար մեկ, մարդիս! Հաշվել մարդիս! Հաշվել մարդիս! Հովաղտեղ մանուղթերին, ամրաստեն սեղաներ տրի։ Չորդ բալոնում 320։ Աշխատում ենք չորդ բալոնով։ Լսում եմ, աշխատում ենք չորդ բալոնով։ Ածկացնած տորոս տուգուներ։ Հանգյուկ սան ճիշում հարում։ Հատունեցի։ Հանգյուն հանդուս կշում հարում, հանդուս մեր ստով։ Առաջ արձկանի մոր։
յուղը 360,000 գրամ տույն։ Ընտունեցի աղորդի 348-րդ բուղաթերային էսկադրիլիա։ Նշանակել 348 արձակում։ Այս մարդերդեր։ Գործարկել ամպուլային մարդկոցները։ Լսում եմ գործարկել ամպուլային մարդկոցները։ Մեկնարկ։ Լսում եմ մեկնարկ։ Մեկ։ Տաս 3:59, պատարեցի կրում 01։ Ընտունեցի 10:59:01։ Տյո, հաշվարկ պատրաստյուն համար 3, մարդի։ Հաշվարկ մարդի։